Ողջույն։ Բարի երեկո, ուշ երեկո, ժամը 12-ն է։ Այո։ Դեկտեմբերի 3-ը։ Սպասեցինք 3-ը դառնա նոր։ Եվ խնդրեմ, տեսեք ինչա կատարվում մեր մոտ։ Մինչև այդ ավելի ուշ է եղել գալի, էլը թույլացավ։ Ամսի 3:03 աստիճան։ Դե տենանք առավոտը ինչ կտամես, ինչ տեսարաններ կբացվեն։ Ուֆ, չգիտեմ, բայց հիմա էլի մարախուղ ա, տես Արմեն։ Հա, դե չեմ կարա նկարեմ, մի թոշոց։ Մարախուղ ա ուժեղ էլի, խիտ մարախուղ ա, էլի։ Հա։ Լույսերը տես ինչ խավար են երևում ես մեր ձորի տների։ Դե ձորը ընդհանրապես չի երևում, նայեք ինչ մուտք։ Հա, ձորը չի երևում, լույսերն էլ տենց խավար։ Ճանապարհը պետք է երևար, ոչ մի բան չի երևում։ Այսպես, ձմեռը հենց դեկտեմբերից սկսվեց։ Դե կարգին… Երկու օր մեզ անձրևով։ Օրինական երկիր ենք, էլ ինչ ես ուզում։ Օրենքները աշխատում են, մի խոսքով։ Կշտացրեց և հիմա ձյունով։ Մատուցում է մեզ ձյուն։ Լավ, մինչև առավոտ։ Այո։ Ամսի 3 դեկտեմբերի 3-ը ողջույն։ Ողջույն։ Բայց մենք երեք բարևել ենք, չէ՞։ Հա։ 12-ին ժամը։ Դե բարևը Աստուն է։ Ստեղ Արարատը պետք լինի, բայց չկա։ Ոչինչ, ամպերն էլ վատ չեն։ Ամպերը սրսիրուն էին առավոտվանից էլ։ Ձնից ոչ մի հետք բարեհաջող ավարտվեց։ Հա, բայց ես օր էլ ա սպասվում։ Բայց բարեհաջող դժվար ասել, ես արդեն ցանկան հանել էի, որ հանայք է ցանկայով դժգանք, հիմա պետի հետ միցնենք։ Չէ թողնում ա, չէ։ Շուկի գեկը, հա, մեր երեխեքի։ Հիմա ինձ լավ ցանկեք, կամ ես կամ ժամանակ քարեր բերելու։ Եր էլ պետի ցույց տամ ինչ քարեր ա տանում, հսկա, հսկա։ Որ կանգնես երևի կբռնացնես։ Այո, կարան բանը գործում եմ անել։ Այսօր ահագին տեղեր պետի գնանք։ Հա, այսօր շատ են գնում։ Չնայած եղած տեղեր են, այսօրքը։ Մե գնացինք անել ջան, ես էլ ստեղ մի հատ ծխեմ, եթե քարեր տենամ, մի հատ կնկարեմ նրանց համար։ Գնացինք Իսահակյան փողոցի վրա ենք, այն կողմը Նալբանդյան փողոցն ա, այս կողմը Կոմիտասի անվան կամերային տունը, այնտեղ այգին ա, ու մենք սենց շարժվենք դեպի Աբովյան։ Ժամը չասեցի, որ 3-ն ա հիմա։ Հա, ժամը 3-ն ա։ Ես հիշում եք քույրերի միավորում աստեղ, ինչ որ սովետի վաղտա եղել, ու տարածքի մնացած մասն էլ հանձնում են վարձով։ Դե շուտ վանից սենց տեսարան չենք տեսել քաղաքում, ես ինչ է։ Պատա էլ ստեղ։ Հինգատ էլ աղբաման է, հինգն էլ լավ լցրած։
Հետաքրքիրը, քաղաքում կենտրոնում ձուն եկել, հա՞, նա ինչ։ Չի եկել, մաֆիան ասաց, մենակ մաքսիմում ա եղել։ Այսինքն Կոմիտասում է չի եղել, հա՞։ Դե իրանք Կիևյանի վրա են ապրում, չի եղել, չէ։ Լոբին փաստորեն ասաց սարերի վրայից են, հա՞, հավաքում։ Բադունայի լեստապին, ի՞նչ վեճի չի որ ձմերա։ Հա, այս բանից գլխավորը։ Ես թուպը ֆեյկա։ Փարիզները, Ծամենլիքները, Եվրոպա, Մայթեն Մայթումը, Ծամենլիք, այ ուսանողությունը տուն ա գնում։ Ես էլ մեր թոփ կանգառն ա դարել։ Հատուպ խաչմերի կունենք, Աբովյան փողոց, Իսահակյանի հետ խաչմերի կունենք։ Սպամցեր է կա, համ երեկույան եք, բոլորը գալիս են է, աշխատանքային նորնավերջանում, ուսումնական նորնավերջանում։ Հայ երկ է, ուսանողներ են։ Սենցվոր նայում ես աչկով երևում, ավոր մեծ մոսը ուսանողությունը։ Ոնց էր աղջկեք են, չէ, ամեն թե շատ։ Հա, մենք մի անգամ այդ հարցը տվեցինք, համ մեզ, համ մերոնց։ Պաստորը հետո մենք դու կարծեն գլխի ընկար, որ տղաները բանակ են գնում, դրանից են։ Հետո, մեքենաների մեջ են տղաները ավելի շատ, կան աղջիկները, հետո նշանակություն ունի։ Ինը ավելի էժան, հա, նայիք, կանստեմ ուս տարին էր։ Չէ, ուս 5000-ով առայուս վերջանք, բայց այս տարի էլ էր տենց։ Չէ, 5000-ով։ Չէ, ստեղ անիմաստ է, ես թանք տեղ էր։ Ինչքան էր։ Վետ էր, բայ ասնես չու։ Հանցալ տարվա գինն է, պաստորում։ Հա, լավ բան չի փոխել։ Մեզ է վերևը գրքեր կան։ Կարային այդ գրքերը նկարեին ուղղակի։ Անպայման չեմ գրացել մեզ։ Այստեղ ես մտնում անուղը։ Այստեղ մտնելու։ Կաղա գործ ես ընդունվեցի գիտենք։ Կաբարչ ես, հա։ Կաբարչ եմ։ Վելա, գնա արի ես սպասում։ Միտասկով բերևում եմ, լիկ կպուղ եմ ստանում։ Հաղա տաշիրն ես։ Դավայ, դավայ։ Երևի քաղաքի ամենասիրուն, ինչ ասեմ, դախլա, դախլաներից մեկն է մերքերի Աբովյանի վրա, եկեք մի քիչ գները ծանոթացնենք, իշխանի իկրա, մի հատը 2000, քանի գրամ ա մի հատի մեջ, 250 գրամը 2000 դրամ, իշխանի ֆիլե, 8500 դրամ կիլոն, ես ինչ-որ նորություն է, ես չէի տեսել, դեղց էլ կա, իսկ դեղց է ինչ արժի, 600 դրամ դեղցնա, ես ինչ ա ես, սալոր ինչ արժի, 800 դրամ, պոպոքը, 5000, եժանա, 5000 պոպոքը,
Ես ինչ ֆիքսնու բանա, ես ինչ է։ Եսի կիվանո է, աֆրիկական միկա, այն էլ պետինո է, սա որը հաճեսնում ենք Հարաբաղում։ Հա տենց է։ Եսի Հարաբաղում։ Պետինո։ Պետինոն մի հատնա, չէ, պետինոն ինչ արժի, գինը չի երևում։ Պետինոյ մի կիլոն 400 է։ Ինչի համոն է պետինոն։ Չգիտեմ էտ կիլ։ Սենց բան է, Հարաբաղում են աճացնում։ Հոխով ինչ արժի։ Իվանոյի մի հատը 1000 դրամ է, ես ինչքան համով բան պետի ինի, որ սենց գներ բան։ Ես Սերգե ֆիլը մեղրի, հա, 300 դրամ։ Իսկ խնձորները ինչ կներեն մոտ արաբերը 300 300 ունեն 200 Հա, այն մեկը ակցիա է։ Ես ինչ է։ Իրեք 1000 դրամ են մեղրի, չէ, մեղրին սա է, չէ, սրանա վերաբերվում։ Այո, դա մեղրին։ Ես ինչ է, ոնց է կոչվում։ Կարալոգի չիր։ Կարալոգի չիր, 2000 դրամ, են մեկը 1450 դրամ, էլ ինչ է ձեզ է դարկում, ես կանանչը ինչ է։ Ֆեխուա։ Ոնց։ Ֆեխուա, ֆեխուա։ Ֆեխուա, սա ինչ արժի։ 1000 դրամ։ Ես անայիտն է շատ սիրում, սև սալորը 3000 դրամ, բնական ծիրանի չիրը 1500 դրամ, այդ որն է, ես ասել, առանց շաքարի 1500 դրամ, ապեցին մանդարինն էլ ասեք ու պրծանք, ոնց էր, հա, մանդարինը 300-ը ապեցինը 600, ապերսինը 600, Ես սրանք ինչ են, մի հատը 500 դրամ, կարճ է ես, ես այս բան ես, սո երևի է, բիբարը հատնա չէ 100 դրամ, վարունգը, վարունգ պամիդորը 400, վարունգ պամիդորը 400, լիմոնը մի հատով է չէ, 100 դրամ, դյա, տնձեժան է լիմոնը, իսկ բանանը, բանանը 500, Կիլոն, կիվին, արուդը, մի հատը, այդ, բարզը, ձեզ շատ շնորհակալություն, բայց ես հենց ենց ուժեղ տարբերվում իրարից, ես մեկը սենց, Պեպինոն 4000 դրամա, 12000 դրամա, աջան, 12000 Սասուն, հա, կայլ աստեղից վեկալել, Սասուն հանձնել։ Ձեզ շատ շատ շնորհակալություն, ձեր առևտրիներ, ինչ ասեմ, կանանց ճանապարհ, ստեսուն։ Դեմս կենտրոնի համար, այդքան թանկ չոր գները ոնց որ։ Անայիդան պրծավ գործերը, մնացինք։